Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, նաև հանլայն ռադիոյի կայքում, YouTube-յան էջում, Facebook-յան էջում մեզ հետևողներ։ Այսօր ներկայացնելու ենք մի շատ կարևոր մասնագիտություն, կարծում եմ դրանք երկուսն են, միմյանց մի առնչվող, թե որոնք են այդ մասնագիտությունները, նախ լսենք իմ ցուցակը Իզաբելա Գրիգորյանին։ Կենթանի եակներին այդ թվում եւ մարդուն բազմաթիվ բարիքներ ապահովող անտառը մեր մոլորակի ամենամեծ հարստությունն է եւ կյանքի խորհրդանիշը բնության եւ կենտանական աշխարհի պահապան կենսաբազմազանության եւ ապրոստի միջոցների անծայրածիր միջավայր կենարար օթի ու արած բարիքերի անսպառ աղբյուր Վստահաբար կարելի է ասել, որ անտառներն առանց նահատուկ դեր են կատարում երկիր մոլորակի վրա կյանքի պահպանման համար, ունենալով էկոլոգիական, սոցիալական եւ տնտեսական նշանակություն։ Սակայն հաճախ մարդու ինտենսիվ ու ոչ միջդղելամիտ գործունեությունը հանգեցնում է բուսականության ոչնչացմանը եւ մեր կանաչ բարեկամները պաշտպանության կարիք շատ ունեն։ Անտառային տնտեսություն եւ բնակավայրերի կանաչապատում, հետաքրքիր, օգտակար եւ բազմաշերտ մասնագիտություն, որի նշանակությունը արագությունը տարեց տարի էլ ավելի է գիտակցում։ Մասնագիտությունն որն ուսմնասիրում է անտառների դրանց կենսաբազմազանության պահպանման խնդիրները, ճիշտ օգտագործման եւ բնության օրենքներին համահունջ ապրելու կարեվորությունը։ Ապահովելով մարդու եւ բնության կենսագործունեության ներդաշնակությունը, այս մասնագետների վարպետության եւ ինքնատիվ գաղափարների շնորհիվ բացօթյա ցանկացած տարածք վերածում է ղեգագիտական տեսաժան վայրի, հնարավորություն տալով բնությանը մոտ լինել ամենուր։ Նրանք են ստեղծում կանաչապատ օկտակար հարմարավետ ու ներդաշնակ միջավայր ապահովելով մարդկանց բարեկեցությունը Իմ զրուցակիցներն են Հայաստանի ազգային ագրարարային համասարանի անտարագիտության եւ ագրոէկոլոգիայի ամբիոնի դասախոս կենսաբանական գիտությունների տեխնազու Արթուր Արավերժյանը եւ նույն համասարանի անտարագիտության եւ ագրոէկոլոգիայի ամբիոնի դասախոս Սารինե Թարխանյանը։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես ճիշտ ասացի, որ սրանք ինչ որ տեղ arrangement, բայց երկու մասնագիտություններն են, այսինքն անտարը, տնտեսությունը եւ կանաչապատումը թե նույն մասնագիտությունն է այդ արքի։ Ա ինչ որ առումով այս երկու մասնագիտությունները իրար շատ մոտ են, որովհետև ընդհանուր մեխանիկի վրա են, սակայն ուղղությունները եւ կիրառման անտարանտենտեսցիան հետ կոնկրետ այդ ոլորտի ապօբնակավարերի կանաչապատումը, բնակավարերի կանաչապատման առանձնահատկություններն է ուսումնասիրում։ Նրանք 1 հենքի վրա են, սակայն տարբեր ուղղվածությունների։ Երևի ուրեմն կան անտարներից սկսենք, հետո անցնենք բնակավայրերի կանաչապատմանը։ Այս երկրորդը, այս վերջի շրջանում շատ էսպես վեճերի առի դարավ հատկապես Երևանում այդ ցարերի փոխելը եւ այլն բայց այսպեսենք անտարներից հիմա Հայաստանը այդքան էլ անտարաշարտ երկիր չի եւ այս առումով յեղածա պահպանելը եւ ինչ որ տեղ ավելացնելը հնարավորության սահմաններում լուրջ խնդիր է, հա, այսպես նայենք։ Այո, Հայաստանը ցակավանտար երկիր է եւ մեր տարածքի միայն 11.2 10.ական տոկոսն է պատված անտարներով։ Անտարը չափազանց կարևոր մայր էկոհամակարգ է, որը ունիկալ դերակատարություններ ունի, ջրակարգավորիչ, հողապաշտպան, հողապաշտպան, այսինքն բնապահպանական, սոցիալական եւ տնտեսական էական դերակատարություններով է օժտված։ Անտարային տարածքների բարելավումը, անտարային տարածքների ավելացումը պետք է լինի մեր բոլորիս հիմնական նպատակներից մեկը, քանի որ մենք գիտենք Մոլորակի վրա տեղի ունեցող բազում process-ներ այդ թվում կլիմայի փոփոխությունը բացասական ազդեցություն են ունենալու Հայաստանի անտառների վրա իսկ դա նշանակում է որ մեր ապրելավայրի մեր կյանքի voriկի կտրուկ ուրեմն վատացում կարող է տեղի ունենալ

Անտառային տարածքների ավելացում ոչ 12.9 10%-ով, ինչը համապատասխանում է շուրջ 50.000 հեկտար անտառային տարածքների ավելացման։ Սա լուրջ մարտահրավեր է եւ մենք այս արդյունքները կարող ենք հասնել միայն ģերակա ուղություն մեր անտառային

բարենի միջազգային կազմակերպությունը ֆաուի ուրեմն տվյալները վկայում են որ մեն մոլորակի վրա ամեն 10-ը մարտու գույությունը այս կամանքերពով կապված է անտարի հետ։ Դե մենք Երևանում այդ պակաս հատկապես զգացինք այդ նորքի, այդ սալիթաղի երբ էդ հատվեց 90-ականներին Երևանում այդ փոշին եւ այլն որքան ավելացավ այդ ամենա ցավոք ցավոք դրանք չեն վերականգնվում ինչ որ լարումով դառնում են շինարարական գոտիներ, հա, այնպես որ դա լուրջ խնդիր է։ Հիմա այդ ավելացումների համար Հայաստանում կա այդքան տարածք, չի գիտեմ, 90-ականներին ինչ որ կտրվեց, կոնե դա վերականգնվել է, թե չէ։ 90-ականներին տեղի ունեցավ անտարի եւ քանակական փոփոխություններ եւ որակական, mass-ական ապուրինի հատումների արձնքում Հիմա մենք տեսնում ենք գործընթաց, երբ այդ բացասական ազդեցությունը նվազել է, այսինքն ապոյնի հատումների քանակն է պակասել, անտարի վորակական ցանիշներն է բարելավում, բայց կարծում եմ այդ ազդեցությունը դեռ մենք երկար կկրենք, որովհետև անտարrum ինչ որ իրավիճակ փոխելու համար պետք են տասնամյակներ։ Եվ անտարային որ երկրորդ հարավամյակում կարող է արդյունք ցույց տալ։ Այսինքն մենք պետք է տասնամյակներ շարունակ փորձենք վերականգնենք վնասը, որ մեր սերունդները տեսնեն դրա արդյունքը։ Այդ առումով շատ վտանգավոր է ান্তարային բացասական ազդեցությունը եւ ապոռինի հատումների դեմ պայքարը կարեւորագույն վտանգներ են ստեղծում նակավայրերի համար, վտանգներ են ստեղծում բնության պահպանության առումով եւ կարող են անդառնալի կորուստ հանդիսանալ շատ դեպքերում։ Դե այստեղ երևի լուրջ մասնագիտական մոտեցում է պետք։ Դե Հայաստանում նայում եմ մեծ երկիր չէ, բայց շատ տարբեր են, ասենք կլիմաները, չէ, նույն ասենք նայում էս Լորին, որտեղ Վանտարաշատը եւ այլն, հետո նայում էս Խոսրովի արքելոցը կարծես տարբեր տարբեր բնակլիմայական պայմաններ, այլ Սյունիկը չեմ ասում, այնտեղ էլ կան առտեր, Երևի, ասենք, բուսականությունն էլ ինչ-որ տարբերություններ ունի, չէ՞, բարձ է, ու պիտի իմանալ, թե որտեղ ինչ տնկել նայével, իրավ ամենտեղ այսքան լուրջ մասնագիտական մտածումը պետք էլ չեմ ասում, որ դուք ասում եք այս կլիմայական փոփոխությունների պայմաններում երևի դրան էլ պիտի հարմարվել ինչ-որ բուսատեսակներով, ցարատեսակներով, այդպես է չէ՞ ընդհանրում եմ։ Այդ թե Այո, կարծում եմ, որ անտարբապտման եւ անտարվերականգնման աշխատանքների իրականացումը պետք է կատարվի պլանային սկզբունքով եւ մասնակիցներին վաղուց հայտնել թե հայաստանի անտարային որ տարածքներում ինչ տեսակներով պետք է իրականացնենք անտարբապտում կամ վերականգնում եւ ինչ ծավալներով։ Ուղղակի մենք պետք է հնարավորություններ ունենանք այդ թվում առաջին հերթին տնտեսական օպտովելու համապատասխան, ուրեմն թվային ծուսանիշներ, որով եթե դա լուրջ մարտահրավեր է հազարավոր հեկտարներ անտառներ ստեղծել, ստեղ, իսկ այ մասնագիտական արդյունքով, հիմա, ասենք դուք պատրաստում եք մասնագետներ, բայց այստեղ շատ կարևոր է նաև հետո աշխատատեղերը, չէ՞ այդ մասնագետները Որքան էսօր քարիկ կա, ասենք էս Անտարի բնակավարում, մասնագետների մենք ունենք այդ քարիկը, այ այնպես չնի որ պատրաստում ենք այту այդ մարտիկը ստիպված պիտի այլ մասնագիտությամբ աշխատեն, չէ ինչպես աճախ լինում։ Այո։ Կարծում եմ քարիկը շատ մեծ է, եւ ու ուսումնասիրությունները վկայում են, որ Անտարային այս պահին ներգրաված աշխատողների միայն 10% ն է, որ ունի մասնագիտական կրթություն, եւ սա այն ցուցանիշն է, որը մենք հուշում է որ մենք պետք է տարեց տարի ավելացնենք մասնագետների քանակը Անտարային ոլորտում։ Այսինքն, մեր համար առաջնահերթություն լինի Անտարային կրթությունը եւ դրա հետ կապված նաեւ Անտարային գիտությունը։ Այս առումով ագրարային համասարանային միակ ուսումնական հաստատությունն է Հայաստանի հանրապետությունը, որը պատրաստում է Անտարային տնտեսցիան եւ նակավարերի կանաչապատման մասնագետներ։ Այոր գանկ բնակավայրերի այ կանաչապատման, այ գանկ էստեղ эստեղ այն ինչ վիճակ է այ հիմա այսպես մեծ վեճ է գնում նայումես լրատվամիջոցները նայե վասենք սոցիալական ցանցերը եւ այլն այս վերջինը թումանյանի փողոցի մասին է բայց ընդհանրապես վեճ է գնում այս ծառերի թալմացում եւ այլն եւ այլն հիմա որքան է դամ մասնագիտորեն արվում կամ այ ինչ վիճակ է հայաստանում ընդհանրապես բաց երեւանից կարեջապատ ու նրա ման այո, վերջի ժամանակներում շատ վիճահարույց հատկապես գարունը բացվել է եւ աշխատանքներ պետք է իրականացնեն։ Բայց ըստ հավաբար ասեմ, որ իրականացվող աշխատանքները կատարվում են լուրջ մասնագիտական խմբի կողմից եւ իրականում հատվում են մեծ մասամբ հատվում են թերիները, որոնք երկար տարիներ օրինակ Երևան քաղաքի համար խնդիր են եղել, որովհետեւ նրանք հիվանդանում են հիվանդությամբ։ Եվ այհենց այսօր այդտիմас ծառեր կան որ անընդհատ ինչ որ միջատներով են լցվում եւ այլն ու անընդհատ գտրում են այդ թերիներն են որոնք հիվանդությամբ վարակվում են եւ ժամանակին երբ որ կանաչապատման աշխատանքներ են կատարել եւ մարտիկ տնկել են ծառեր տնկանյոտ այն ինչ որ ունեցել են ժամանակին բայց հիմա բացի սխալ է տնկել հա քաղաքը այո քաղաքային տնկարկներում թեղի բարդի որոնք որ հա բարդինը հետո ընկնում է չէ երբ մարդը բարդին երբոր տեսած կլինեք որ գառնանը բամբակին նման բաց է թողնում դրանք քիստալերի կեր Եվ ես ուզում եմ որ բարդիները ծերանում են հաճախ ընկնում են այո որովհետեւ ընդհանրապես քաղաքային տնկարքի ծառերը ավելի քիչ կյանքի տևողություն ունեն քան անտարային ծառերը որտեվ անտած ստրեսի են ենթարկվում քաղաքային տնկարքի ծառերը կյանքի տևողությունը բավականին քիչ է Եթե օրինակ պողոտայում մաշտոցի այդ ծառերը երկար ապրում են եւ կարծես այդպես մաշտոցի պողոտայում աճում են սոսիներ սոսիները երկարակյաց ծառեր են բայց թեղիները եւ բարդիները բարդու կյանքը տևողությունը 80-100 տարի բայց ինչու սոսիներ չեն տնկել այդ բարակը ինչի եղել միգուցե երևի տնկանյութ չեն ունեցել միգուցե ժամանակին օրինակ կարճ ժամկետում կանաչ տնկարկ որտեղ սոսիները դանդաղ են աճում կան ծառատեսակներ, որ արագ են աճում, կարճ ջամկետում ցանկանում են կանաչ տնկար կստանան, հետո դա պետք է փոխարինվի նորերով։ Հիմա եթե մենք տեսնում ենք հատված այդ Թումանյան փողոցի վրա, դուք նշեցիք հատված են եւ բոլոր ծառերը թեղիներ են։ Այո, բոլորը եւ բոլորը սնամեջ են եւ բոլորը դատարկ են, այսինքն հիվանդ ծառեր են, որ եւ չի ծածարվում, որ դրանցից մեկը մի ուժ քամու, ինչ որ մի ժամանակ կարող են շարժվել եւ վնաս հասցնել թե քաղաքացիներին թե ասենք մեքենաներին։ Իսկ ինչ ցարեր դիտի տնգվեմ հետ արքի։ Հիմա բավականին քաղաքապետարանը բավականին նոր տեսակաշարը ցերկբերեն եւ եթե ուշադրություն է դարձնում, հիմա բավականին մեծ ծառերը ընտկվում, այսինքն որոնք ավելի араկ կաճեն։ Ոչ թե араկ կաճեն, այսինքն որ նրանք ավելի կայուն են եւ կապչողականությունը բավականին մեծ է եւ բավականին գեղեցիկ տեսակաշար են տրվում, օրինակ դիակաս կեն տրվում, որ դեկորատիվ բավականին կատալբան բավականին գեղեցիկ ծառատեսակներ են որոնք կանաչապատման մեջ ցանկալի տեսակներ են գեղեցիկ են եւ ծաղկման շրջանում եւ տերևների ցողունակից են մասնագետ չեն ֆուտբոլեր փողոցներում կարող է սուսիներ տնկել որովհետեւ սուսիները բավականին մեծ ծառեր են այո հսկացալի մեկ այո նեղ փողոցների վրա չեք կարող հսկա ծառեր տնկել հաճ օրինակ ասենք կան ծառատեսակներ որոնք գեղեցիկ սաղարթ ունեն օրինակ կելրեյտ է իրանույդը գեղեցիկ սաղարթ ունի գնդաձև առաջացնում է գեղեցիկ ծաղիկներ գեղեցիկ սաղարթ եւ աշնանը սերմերը туփիկներ են որ գեղեցիկ գունավորում են ստանում եւ օգտագործում են կանաչապատման մեջ ավելի շատ ղերազար դարժանիկներ ունեցող տեսակների տարբերጹն անտարը երբ որ մեզ պետք է սուղակի ստանալ անտարային կանաչ զանգված Ես հասկանում եմ, որ դա Եդ, շատ լուրջ մասնագիտական մտոչում է։ Հիմա Երևանում ենթադրում են, են, որ կան մասնագետներ, որտեղ ասենք դե Մայրաքաղաքի ավարտում են, բայց են են, հեռ, հեռ, ա, գորի, այլ մյուս քաղաքներում, չգիտեմ, հատկա այն Հերուա, Գորիի, Ղափան եւ այլն, մենք ունենք այդ մասնագետները, թե ի՞նչ ունեն։ Կայ կանչապատման կան, բնակավառում Երևան քաղաքից, բացի որևէտեղ աշխատանքներ չեն իրականացվում։ Նույնիսկ եթե մարսպետարաններում փորձում ես կապ հաստատել եւ մենք մեր ուսանողներին օրինակ շատ ենք ուղարկում մարսպետարաններ, արդեն շատ ենք ուղարկում մարսպետարաններ որպես պրակտիկա, բայց པարզվում է, որ ուսանողը գնում է պրակտիկա եւ ոչինչ չի սովորում։ Ինչու՞, որովհետեւ մասնագիտ չի կար սովորեցնելով։ Նրանք դիտարկվում է ինչ որ մի կառույց, աղբահանություն, կոմունալ եւ այլն, եւ այլն եւ կանաչապատում տա այդպես չի կարող լինել հատկապես մենք ունենք քաղաքներ որոնց որոնք բնական արդեն կանաչապատ քաղաքներ են Վանաձորը, Իջևանը, Դիլիջյանը, որտեղ շատ մեծ ջանքեր պետք չի գեղեցիկ կանաչապատ քաղաք դառնալու համար։ Բայց դե, օրինակ Գյումրին պետք է Գյումրիում օրինակ։ Այո, այո, Գյումրին Արմավիրում եւ այլն։ Այո։ Դրանք այն քաղաքներն են, որտեղ կանաչապատման աշխատանքներն էլ իրականացնել է։, է Այդքան այդ շատ չէ, հեշտ չէ, որովհետև տեսակաշարի ընտրությունն էլ այդքան մեծ չէ։ Եվ Արմավիրում, եւ, և Գյումրիում այդքան այս արումով, ասենք պետ պատվեր գույություն ունի այդ մասնագիտության, որ ասենք, չգիտեմ, Գյումրիից կան, որտեղ էստեղից եթե չկամ, չգիտեմ, Գորիսում եթե կա այդ բնակիչը, գա ինչ որ ինչպես միշտ, որտեվ դժվար, ասենք Երևանցին, երևանց, հա, երևանց, դժվար թողնի Երևանը գնա, չգիտեմ, դղափան այնտեղ աշխատի, չնայած առաջներում կար ինչ-որ ծրագիր եւ այլն պետական, որ գոնե մի քանի տարի աշխատեր, կար ինչ-որ լարավիլություններ դրվում մասնագիտությունների գծով։ Իսկ այսօր այդ հնարավորությունը կա, որ չգիտեմ, այդ մրցույթին մասնակցի այդ տեղի բնակիչը, որ կամ չգիտեմ, պետական մտեցում լինի, որ գոնե ամեն քաղաք Չէ, Հայաստանում քանի քաղաք կա այդպես ունենա գոնե մի կանաչապատման մասնագետ էլի։ Չորքա՞й, իսկ ծրագիր թե չկա ընդունել։ Ագրային համասարանը բացի Երևանից ունի նաև Վանաձորի մասնաճյուղ, այո, նույն մասնագիտությունը գործում է նաև Վանաձորում։ Եվ օրինակ Լոռու մարզի կամ Տավուշի մարզի մնակիչները նույնպես շատ հիշտ են։ Բույսը լավ են աճում։ Այո, այնտեղ կարող են դիմել եւ այնտեղ էլ են դիմում եւ մասնագիտությունը այնտեղ է գործում, բայց և, եմ, մասնագիտությունը այնպիսին է, որ պետք է ուղակի հասկանալ եւ սիրել։ Եթե հասկացար եւ սիրեցիր, ուրեմն կարողանաս սովորել եւ աշխատել հատկապես դե աշխատակերտի մասնագիտությունը ես մտածում եմ երևի արխելոցներում մասնագետներ կարծում եմ աշխատում են այդպես չէ արխելոցներում կլինեն անհնար է չլինեն հա այս երկու մասնագիտությունը արդեն միասին ասենք որ դիտարկում ենք հիմա ասենք որ նաև այստեղ իհարկե խնդիր կա վճարման որտեղ ասենք այն մասնագիտություններ կա, որ այսօր մարդիկ հատկապես դե տղամարդիկ, իսկ անտառնել, չգիտեմ, սա էլ այնպիսի մասնագիտություն է, որ կարծես թե ավելի շատ տղամարդ կան ծերաբելվում կան կանած այստեղ ավարտիկ ձգտում են մասնագիտություններ, որ լավ վաստակեն։ Այս առումով այստեղ կարծես խնդիրներ կան, այդպես է թե չէ այս առումով։ Մի մի կողմից, մի տեսանկյունից, այո, դուք իրավացի եք, սակայն միևնույն ժամանակ հաշվառնելով այդ կադրային սովը, որ շատ պետական կարուսների մարգա է, հաշվառնելով բազմաթիվ միջազգային ծրագրերը, որը Հայաստանի Հանրապետություն միջակառնացվում է, եւ այլ մեր շրջանավարտները Ա, ես կարծում եմ, եթե դրսևորեն մի ուրեմն ճանասիրության միջին կամ բարձր աստիճան երիաշխավորված աշխատանքը գտնեն ավարտելուց հետո, այո, մտても նույնիսկ հիմա մեր մոտ ուսումնական պրակտիկայի ընթացքում նրանք արդեն իսկ աշխատում են մեր պարտներ կազմակերպություններում։ Հետևաբար անտարային տնտեսցան եւ բնակարերի կանաչապատմոն մասնագետի նկատմամբ պահանջները մեծանում են սակայն երാരി թե մասնագիտական գիտելիքների pašary ավելացում կներարի թե ժամանակակից տեխնոլոգիաների օգտագործման կամ կիրառության հնարավորություն միևնույն ժամանակ լեզվի օտալեզվի voirshaki իմացություն եւ հմտություններ բայց դրա հետ մեկտեղ կարծում եմ մոտակա տարիների մեր լավագույն կամ, կամ նույնիսկ շրջանավարտը կունենա աշխատելու վայր։ Ի տարբերություն այլ բազմաթիվ մասնագիտությունների, որտեղ մենք զգալիորեն ավելի մեծ, ուրեմն, աշխատուժ ունենք, բայց աշխատանքի վայրերը փոքր են։ Այսինքան այս դեպքում մենք այդ արմով վերաշխավորված ենք, յուս այն է, որ ուսումնառության ժամանակ մենք հնարավորություն ունենք միջազգային ծրագրերի շրջանավարտ միջազգային ծրագրերի շրջանակում մեր լավ ուսանողներին ուղարկել արտասահման ուսուցման փոխանակման ծրագրերով եւ սա է լավ հնարավորություն է միջազգային լավագույն փորձին ծանոթանալ եւ հետագայում այդ փորձը կիրառել մեր մոտ այս առումով ներկայիս քրթական համակարգը լայն հնարավորություններ է տալի ուսանողներին իրենց քրթական ցենզը բարելավելու եւ նոր գիտելիքներ ծերբնելու առումով եւ սա է այն պատճառը որ ես կհորդորեմ այն մարդկանցում հետաքրքիր է բնությունը, ում հետաքրքիր է անտարային տնտեսությունը անպայման փորձել գալ, ընդունվել եւ ստանալ կրթություն մասնագիտական, որով շատ հետաքրքիր մասնագիտություն է, ինքը ներառում է լրջագույն տեսական եւ գործնական կոմպոնենտ, յուրահատուկ մարդկանց համար է, ով ցիանում է ոչ միայն տեսությունը, այլ նաեւ գործնականում տեսության ապացույցը Եվ բնության հետ առերեսվելը, արընչվելը, դա մի ուրիշ հաճույք է, ոչ նրանից, որ դա, դա աշխատանք է։ Այդ հետարքիրը որ ա, այ ասացիք բացի տեսությունը, զուգորաբար, ասենք մենք, մենք միշտ երացել ենք տարիներ շարունակ դեր խորհրդային ժամանակից, որ ասում էին մենք ավելի շատ թեոլոգիապես մասնագետներ ենք պատրաստում պրակտիկան կաղում է։ Դου, այ այսօր ձեզ մոտ ինչ վիճակում է այդ պրակտիկ ուսուցումը որ մարդիկ միայն թեոլոգիապես չի մնան այլև պրակտիկայի դարձի այօրինակ մեր ուսանողները երրորդ կուրսի апреլամսից գնում են պրակտիկա եւ պրակտիկական բავկանին երկարը տևում մոտավորապես մի 4-5 ամիս Եվ ուղարկում ենք պրակտիկա մասնագիտական վայրեր, որտեղ ուսանողը практиկալ անցնում է վճարովի, այսինքն իրան վճարում են, որ ինքը անցնի պրակտիկա։ Այսինքն է զեռնակցությունները երևի կարիք ունեն եւ աշխատուժի։ Բնականաբար դիտարկում են ուսանողին, որ հետագայում իրենց մոտ պահեն աշխատելու։ Եվ օրինակ մենք համագործակցում ենք մի շարք կազմակերպությունների հետ, որոնք ընդունում են մեր երիտասարդների, մեր ուսանողների, վճարում են ինչ որ մի չորշակի չափով գումար են տալիս եւ հետագայում այդ ուսանողները ընդունվում են այնտեղ աշխատանքի որովհետեւ իրոք մասնակիցների քարիք շատ կա եւ իրոք լավ սովորող ուսանողերին անպայման հետագայում աշխատանքով ապահովում ենք անպայման ապահովում ենք որովհետեւ իրոք քարիք կա Եվ երկար ժամանակ պրակտիկա այ այդ անցնելը շատ մեծ փորձություն է նախնական քայլերն են որով ընթանում են աշխատանքի արդեն ինչ որ ճափով իրենք պատրաստ են միանգամից աշխատելու Այս մասնակիցները գծով պետ պատվեր կա այսինքն դերը ունեն Այո, այո, պետ պատվեր կա։ Հա, որը կարևոր է այ այո, պետ պատվեր կա պետ պատվեր կա։ Իսկ լրանում է տեղերը, գոնե ես տարի անցալ տարի ասում եին նույնիսկ մասնագիտություն ունեք, որ պետ պատվերի տեղերը չեն լրանում։ Այդ տեղեր կա ես, որ չի լրանում, բայց մեր մասնագիտությունը ունի նաև магистратура, որը որտեղ կորցում է Եկամտահարքի օրենքը եւ ուսանողները, եթե աշխատող ուս, ուսանողներ են, նրանք սովորում են եւ այտ է կամտահարքի օրենքով հետակայում իրենց ուսման վարձը հետ վերադարձելինու այո եւ մագիստրատուրան այնքանով այն է հարմար որ դասերը սկսվում են 6.33-օյի ամերին եւ ուսանողը հնարավորություն ունի ցերեկվա ժամերին աշխատելու 300-ի ամերին դասերի հա բակալավրատի մակարդակով այո պետական նորեն ուրեմն հաստատված եւ դրամադրված եղելի չեն լրանում եւ մենք այդ խնդիր ունենք բայց այստեղ ես կդիտարկեմ այս խնդիրը համակարգային մակարդակով եւ այստեղ լուրջ անելիքներ ունի ինչ, ինչպես դեպրոցը եւ մենք պետք է հասկանանք այդ շրջանավարտներին ինչու դիմելով են հաղթարում այդ միասնական քննությունների շեմը այստեղ խնդիր ունենք նաեւ մենք երկայացնելու մեր մասնագիտությունը գովազդելու ցույց տալու հնարավորությունները եւ ինչ կարելի է անել եւ ինչ հնարություններ են ձեռնում տարբեր ոլորտներում եւ սա համակարքային խնդիր է եւ համակարքային լուծում է բանական։ Կսաբանություն իմանան ավելի շատ չէ, դեր եկողները մտածում են ստուգրոցում, հա, ինքը։ Կսաբանություն մաթեմատիկա։ Մաթեմատիկա, մաթեմատիկա։ Իհարկե նախագծեր են գծում եւ կանաչապատման եւ ինտերակտիվական առանձ նախագծերի հնարավոր չէ աշխատանքները իրականացնել եւ կոնե ինչ որ մակարդակի մաթեմատիկա եւ կենսաբանություն այդ արքի ես միշտ մտածում եմ ես միշտ հարցնում եմ ասենք սերային գազը որ մասնագիտություններ կա որ դարձել են կարծես կանացի ցավոք միայն նույնիսկ այ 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 միշտ դրաների քանակը ավելի շատ է եղել քան աղջիկների։ Աղջիկներն ավելի շատ կանաչապատումն են ընդրել։ Այդ կանաչապատումը ինչտու՞ն է աղջիկները պիտի օլ հավանեն։ Այո, ավելի շատ աղջիկներն են ընդրել, որովհետև անտառում աշխատելը այդքան էլ հեշտ չէ։ Չէ, բայց խաղակումը յետարքիր է այդ կանաչապատումը, այդ ծաղիկները, ինչ ծաղիկ տանգեն եւ այլն իստում է հետարկի հետարկրի աղճիկները։ Կանաչապատմանը առումով այո, հետո կանաչապատումը ինքը իրականում ավելի բարթ է, որտեվ այնտեղ գունային համադրություններ գոյություն ունեն, կանաչապատման նրբություններ գոյություն ունեն, ավելի շատ ընդրում են աղճիկները։ Անտարագիտությունը ավելի շատ ավելի շատ տղաներ, բայց տոկոսային հարաբերությամբ միշտ էլ ուսանողների մեջ տղաներ ավելի շատ են եղել քան աղջիկները։ Սա հետարկի ուրեմն մասնագիտություններ են շատ եւ այ մագիստրատուրայից բացի եթե մարդիկ ասենք ուզում են խորանալ, նաեւ գիտության, այսպես զբաղվել այդ հնարավորությունները կա համասարանում, ասենք асպիրանտուրա եւ այլն։ Ասպիրանտուրան դեպի մասնագիտության գծով ազգային ակադեմիան ունի, ակադեմիան ունի։ ուսաբանության ինստիտուտը նա լույսին ու եւ այո ասպիրատուրա կարող են շարունակել մագիստրատուրան էլ արդեն բավական լուրջ մակարդակ է քանի որ բազում առարկաներ են անցնում դուք նշեցի օրինակ քաղաքի հետ կապված խնդիրները օրինակ անցնում են ուրբան անտարների վերաբերյալ առարկա կամ անտարների կայուն կառավարման վերաբերյալ առարկաներ որոնք թույլ են տալիս արդեն համակարգված այլ մակարդակով ապատկերացնել անտարային տտեսությունը հստեսանկյունից այն մարդիկ, որոնք ուղագի բակալավրիատ են ավարտել, եթե ուսումեն շահունակ են հմտանալ մասնագիտության մեջ, խորուրդ եմ տալի նաև մագիստրատուրայի որը մակուրսացնեն, որը հնարավորություն կտա ավելի համակարքված եւ նոր գիտելիքներ ստանալ։ Այդ դուք ասում եք այդ ասպարիզում շատ քիչ տոկոս կա մասնագիտական։ Այո։ Իս նրանք որ աշխատում են վերապատրաստման հնարավորություն կա թե չէ դարկի։ Եվ դա այն կարևոր խնդիրներից է, որ մենք շատ հաճախ հնչեցնում ենք, պետք է ստեղծվի մի համակարգ, որի շրջանակում Մենք կկարողանանք վերապատրաստենք բոլոր աշխատողներին անտարային տնտեսության ռոշակի ղարբերության։ Օրինակ, արտասահմանում, բազում երկրներում մենք այդ համակարգը տեսնում ենք որպես գործող համակարգ։ 2-3 տարին մեկ անգամ անկախ նրանից՝ տվյալ աշխատողը մասնագիտական կրթություն ունի թե ոչ, ինքը վերապատրաստվում է։ Այո, վիճակը նորմալ, այո, որը բարձրացնում է գիտելիքներ մակարդակը ցանոթանում է նորագույն տեխնոլոգիաների հետ։ Հայաստանը էլ փոխվում է, այո, շատ։ Այո, այո, իհարկե, իհարկե, երկրատեղեկատվական համակարգերը, անոթաճու սարկերի կառավարումը եւ այլ մասնագիտությունը անընդհատ ընդարկվում է փոփոխություններ։ Այս մասնագիտությունները շատ կարևոր ու առջեշտեն եւ եսպես մեզ բոլորիս են պետք շնորհակալ են որ եկաք է՝ իմ ըզլուցակիցներն էին Հայաստանի ագրային համասարանի անտարագիտության եւ ագրոէկոլոգիայի ամբյոնի դասախոս կենսաբանական գիտությունների տեխնազվ արտուր ալևերդյանը եւ նույն համասարանի համասարանի ամբյոնի դասախոս Զարինե Տարխանյանը նրանցից ըզրուցեց Ստեփան Զաքալյանը կհանդիպենք